Անախագահ 2020 թվականի դեկտեմբերից սկսած Սյունիքի մարզից հազարավոր հեկտարներ հողատարածքներ անցել են Ադրբեջանի տիրապետության ներքո։ Մի մասը մեր թույլտվությամբ կամ նվիրատվությամբ, նկատի ունեմ 20 թվականի դեկտեմբերի առաջին օրերին ստորագրված երկկողմ համաձայնությունը, մյուս մասը հայտնի ագրեսիաների պատճառով 21 թվականի մայիսից սկսած։ Եվ երբ մենք հարցնում ենք իշխանության ներկայացուցիչներին, թե 4506 քառակուսի կիլոմետր տարածք ունեցող Սյունիքից որքանն է մնացել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության ներքո, որևէ մեկը մեր հարցին չի պատասխանում։ Եվ մեզ այսօր շատ հետաքրքրում է Սյունիքում, ինչպես եք դուք պատկերացնում Սյունիքի մարզից բռնազավթված հողատարածքների վերադարձման խնդիրը։ Այն տեսակետը, որ հայտնում է իշխանությունը, մենք դարձյալ համաձայն չենք, որտեղ իրենք ասում են սահմանազատման, սահմանագծման արդյունքում։ Եվ այստեղ մեկ ուրիշ ավելի կասկածելի հարց է առաջանում, որովհետև Սյունիքի արևելյան սահմանները վերջին 100 տարում երկու անգամ սահմանազատվել եւ սահմանագծվել են։ Առաջինը 1920-ական թվականներին Զանգեզուրի գավառի եւ Կարմիր Քյուրդիստանի միջև, ընդ որում Զանգեզուրի գավառը ներկայացնում էր մեր մեծ արձակագիր Աքսել Բակունցը որպես գյուղատնտեսության մասնագետ եւ երկրորդ անգամ 1980-ականներին Վլադիմիր Մովսյանի գլխավորությամբ։ Այսինքն երկու անգամ արդեն իսկ սահմանազատված, սահմանագծված մեր արևելյան սահմանների ինչ իմաստ ունի նորից վերստին երրորդ անգամ ճշգրտել։ Այս հարցի վերաբերյալ եւս կուզենայի ձեր վերաբերմունքը, բայց ամենագլխավորը, ինչպես ենք մենք հետ բերելու Սյունիքից բռնազավթված մեր հայրենական տարածքները, խնդրեմ։ Նայեք, առաջինը ինչ պետք է արվի, պետք է իշխանապողությունից հետո պետք է արվի մի հատ աուդիտ։ Այս մարդիկ ինչ են խոստովել։ Այսօր հանրությունը չգիտի։ Թվում էր թե 18 թվականից իշխանությանը եկել ամենից թափանցիկ իշխանությունը, պարզվել է որ եկել է ամենից փակ իշխանությունը հանրության համար։ Դե մի բան ասում են, լրիվ ուրիշ բան տեսնում ենք արդեն հողի վրա։ Պետք է այդ աուդիտը արվի եւ հասկանանք ինչ կարգի պայմանավորություններ կան, այդ պայմանավորությունները բանավոր են թե թղթի վրա դրած են, որ հասկանանք թե ինչի հետ գործ ունենք։ Երկրորդը, ընդհանրապես սահմանազատման բանակցությունները բարդ բանակցություններ են։ Ենթադրում է, որ ամեն քառակուսի մետրի համար բանակցություններ են գնում։ Հիմա Հայաստանը մեկ բան է ցույց տվել, որ պատրաստ է հետ գնալ։ Բոլոր վիճելի հարցի կապ չունի։ Եթե հիշում եք այդ բանակցությունները, այն ժամանակ GPS-ով են, չէ՞ անում, ինչ որ անհասկանալի ինչ որ ոչ կանոնակարգված էր, ոչ նորմատիվային փաստաթղթեր են կիրառվել, ոչ մի բան չանելով օրինական, ուրեմն պետք է գնահատենք իրավիճակը եւ ամուր կաղնենք մեր շահերի պաշտպանության գործին։ Եվ երբեք, ասենց ասեմ, սահմանազատման process-ը ինքը իր մեջ կոնֆլիկտ չպիտի անանի։ Չկա կոնֆլիկտ։ Մենք Վրաստանի հետ լավ տարիներ սահմանազատում էինք։ Խիպտի դա բերի կոնֆլիկտի։ Իրենք ուզում են հետեւյալն է, չէ՞ ասում են, հենց սկսես քո հողերի համար պայքարել, դու հրահրելու ես պատերազմ։ Սա է հիմնական թեզը։ Բայց ուրիշ ձևի քո հողը ոնց պիտի պահես, եթե չբանակցես եւ ամուր, այսպես ասենք, բանակցային դիրքերից քո փաստարկներով, քարտեզներով պետք է նստես խոսես։ Հիմա ինչ որտե ես Ադրբեջանի, այսպես ասենք, բանը մոտեցումը, մոտիվացիա կարող եմ բացատրել։ Հիմա դիմացը մեկնա, որ ամեն ինչում հետա գնամ։ Ինչի առաջ չգնալ։ Ես ելնեի բանակցող եւ դիմացի քո այդ բանակցողը դու ինչ պահանջ դնում ես ինքն ընդունում է, ինչ դնում ես ինքն ընդունում է, կրկնակի ավել ես դնում եւս ընդունում է, իհարկե անընդհատ քո պահանջները դու կմեծացնես։ Փաշինյանը այսպես հող հանձնելու էստի համեցեքյան, իրեն հողը չի։ Իրեն վերաբերմունքը նաեւ հողի նկատմամբ մի շատ դիպուկ հայտարարության մեջ արտահայտվեց, էլի, եթե հիշում եք, ինչ ասեց։ Ասեց այդ սարի համար չենք պայքարելու մի տեղի համար, որտեղ 9 ամիս Սևոջի մասին էր խոսքը։ Հա, 9 ամիս ձուն է։ Ես պատկերացնում եմ Ռուսաստանի նախագահը հանկարծ կաղնի, ասի
Այս ամբողջ Ռուսաստանի հյուսիսը պիտի հանձնել ու ուզում է վերցնի։ Իր նկատմամբ սա բան էր, սա ռեֆլեքսի պես ինչ որ բան էր, ինքը բանը ասել, բայց այդ իր ասածը արտահայտում է իր վերաբերմունքը հողի նկատմամբ ինչպիսին է։ Չկա ինքը սեփականատերի վերաբերմունք այդ հողի նկատմամբ որպես երկրի առաջնորդ չունի։ Ոչ թե անձնապես սեփականատեր, այլ երկրի այդ սուվերենության զգացողություն ինքը չունի։ Եթե ունենար այդ նախադասությունը կյանքում չեր ասի, կյանքում ինքնագիտակցության մեջ իր մոտ դա կա, ինքը դա ասեց։ Պարոն նախագահ, ես ցավով պիտի արձանագրեմ, որ մայրաքաղաքից միշտ չէ, որ երևում է Սյունիքը իր հիմնախնդիրներով, եւ այս օրերին Սյունիք այցելող քաղաքական ուժերի շատերը պատկերացնում եք ագարակից մինչև Սիսիան պատտվում են, բայց Սյունիքյան որևէ խնդրեմ չեն քննարկում եւ լուծման ուղի չեն մատնանշում։ Այսօր մեզ շատ մտահոգում է մեկ այլ հարց եւս եւ կուզենայինք դրա վերաբերյալ իմանալ ձեր դիրքորոշումը։ Վերջին 2-3 տարում շատ մեծ գրոհ է կառավարության կողմից սկսվել Սյունիքի կրթական մշակութային համակարգի հանդեպ։ Շատ վտանգավոր հետևանքներ իր մեջ պարունակող։ Եվ կրթօջախների կրճատում, եւ 300 դպրոց, 500 մանկապարտեզ ծրագրի շրջանակում խոստացած 40-ից ավելի կառուցումների վերաբերյալ մեզ խաբելու փաստը, մի շարք նման այլ փաստեր, բայց ես կուզենայի դրանցից առանձնացնել կրթության նախարարի հայտնի որոշումը հրամանը, որի համաձայն ընթացիկ ուսումնական տարվա նից ուրեմն մեր գյուղական բնակավայրերից 48 դպրոց պետք է չգործեն։ Ընդ որում իրենք մեր մարզը մոտ 100 բնակավայր ունի, պատկերացնում եք, խոսքը մեր մարզի բնակավայրերի կեսի մասին է, եւ մենք փորձ ունենք, որ եթե գյուղում դպրոցը ուրեմն չի լինում, փակվում է, ապա տարիների ընթացքում նաեւ գյուղը ասպարեզից վերանում, հեռանում է։ Այս հարցով մեզ շատ հետաքրքիր է, կրկնում եմ, ձեր դիրքորոշումը, մանավանդ նրանց պատճառաբանությունը շատ սնանկ է, ասենք մի դեպքում ասում են գյուղում երեխաներ չկա, չեն ասում ինչու երեխաներ չկա, մեկ այլ դեպքում ասում են կրթության որակի բարձրացման նպատակ ունենք, որը դարձյալ կարելի է հերքել 1-2 նախադասությամբ, եւ այսպես ուզում են հիմնավորել Սյունիքի դպրոցները փակելու մեր գյուղական բնակավայրերին հարվածելու այս քաղաքականությունը։ Նույնը կարող եմ ասել մշակույթի ոլորտում, այստեղ նույնպես խտրական, շեշտում եմ, խտրական վերաբերմունք է դրսևորվում կառավարության կողմից եւ մասնավորապես ԿԳՄՍ նախարարության կողմից։ Ինչ ենք ձեզանից խնդրում։ Նախ կկարողանաք նոր կառավարությունը կանգնեցնել այս գրոհը Սյունիքի նկատմամբ, Սյունիքի կրթական մշակութային համակարգի նկատմամբ, եւ երկրորդը, արդյոք տեսականորեն հնարավոր է, որ նոր կառավարությունը վերանայի որոշ որոշումներ, որոնք ուղղակիորեն վնասում են Սյունիքի կրթական մշակութային համակարգի բնականոն ընթացքին։ Այդ մոտեցում մենք չեղարկելու ենք եւ դա մեր ծրագրային դրույթ է եւ մենք բոլոր հանդիպումների ժամանակ դրա մասին խոսում ենք։ Միայն իդեպ Սյունիքում չի։ Հայաստանով մեկ իրենք կառուցում են դպրոցներ, ուրիշ դպրոցներ փակելու համար։ Մեր մոտեցումը հետևյալն է. դու չես կարող մեկ դպրոց կառուցել 5 դպրոց փակելու համար։ Եվ խնդիրը հենց դա է։ Հայաստանում շատ են փոքր գյուղերը եւ տվյալ դեպքում գյուղի գոյությունը կախված է ինչ-որ չափով նաեւ դպրոցով։ Կա դպրոց այդ գյուղում թե չկա։ Իհարկե փոխելու ենք։ Եթե փորձում են հիմնավորել կրթական որակը բարձրացնելով, նայեք, ժամանակակից ուսուցանելու մեթոդները հնարավորություն են տալիս լրիվ այլ կերպ ապահովել մակարդակը։ Ուղղակի կամ իրենք չգիտեն, կամ չեն ուզում իմանալ, կամ իսկապես նպատակ է դրված գյուղերի քանակը մի քանի տարվա ընթացքում շեշտակի նվազեցնել։ Ուրիշ ուղղակի ես նպատակ չեմ տեսնում։ Նույնը մշակույթի հետ։ Իդեպ դպրոցների նաև դպրոցական ծրագրերում այնպիսի բաներ են փոխել, որը ուղղակի խփում է հայրենասիրության։ Ոնց որ հատուկ վերցնես եւ դպրոցի ծրագրում ծրագրից հանես այն ամենը, ինչը ուղղակի հատկապես հայագիտական առարկաները։ Այո, ինչը ուղղակի զենց հայրենասիրության հիմքեր է ձևավորում երեխաների մոտ։
հանում են նույնը մշակույթի հետ կապված։ Երբ մշակույթի նախարարությունը կրճատել են այն ժամանակ, մեր ազանգը հետևյալն են, սրանց մտքին ուրիշ բան է։ Փոխելու ենք, անկասկած։ Շնորհակալություն։ Եվ իմ գործընկերների ներողամտությունը այցելով վերջին հարցը շատ կարճ, վերջին օրերին շատ լուրջ քննարկման հարց է դարձել Սյունիքում այսպես կոչված անկլավների հետ կապված Տիգրանաշենի հեռանկարի հարցը, որ կարծեք թե օրակարգում է, որովհետև Հայաստանի Հանրապետության քարտեզին, եթե կառավարությունում տեղյակ են, պետք է իմանան, որ այդ խնդիրը, եթե Աստված միար ասե, եթե այդ տարածքը մենք հանձնենք, ապա Սյունիքը եւ Վայոց ձորը մայրաքաղաքի հետ կապելու լրջագույն խնդիրներ են ունենալու։ Սա առաջին հարցը, որ հիմա այս օրերին քննարկում է Սյունիքում, եւ հաջորդը 300,000 ադրբեջանցիների վերադարձի խնդիրը, որ ըստ ադրբեջանական մամուլի առաջին թիրախներից մեկը լինելու է Սյունիքի մարզը, ընդ որում նաև ասենք նշվում է կոնկրետ Գեղվաձորը Կապանի տարածաշրջանում, որը մտնում է Քաջարանի վարչական կազմի մեջ։ Այս լրջագույն մարտահրավերների հարցում ինչ դիրքորոշում ունի ձեր գլխավորած քաղաքական ուժը, խնդրեմ։ Ես հիշեցնեմ ոնց են իրենք հանձնել Գորիս-Կաֆան ճանապարհը։ Գորիս-Կաֆան ճանապարհը ոնց են հանձնել։ Իրականում Սովետի ժամանակ Հայաստանն էր սպասարկում եւ ինչ որ GPS-նով հանձնեցին եւ այն ժամանակ կես ժամ էր, չէ՞, եթե չեմ սխալվում, կես ժամվա ճանապարհը։ Հիմա ինչքան ժամանակ է պահանջում։ Նույն ձևի փորձելու են Տիգրանաշենը հանձնել։ Ասելու են դե մի նոր ճանապարհ կկառուցենք, ինչ որ վերևով եւ այլ դեպի Վեդի։ Այս մարդիկ հողի նկատմամբ չունեն այն վերաբերմունքը, որը ենթադրվում է, որ պետության առաջնորդը պետք է ունենա։ Բոլոր երկրների սահմանադրությունները հետևյալն է գրած. երկրի տարածքային ամբողջականությունը։ Տարածքային ամբողջականությունը նշանակում է կոնկրետ սահմաններով հող, որի վրա ապրում է այդ ժողովուրդը։ Եվ դու պարտավոր ես սա պաշտպանել։ Սա չի հասկանում։ Անկասկած այստեղ կտրականապես հակառակ մոտեցումն է լինելու։ Իսկ վերադարձի ծրագիրը, այսպես կոչված 300,000 ադրբեջանցիների շակերտներուն վերադարձի ծրագիրը։ Վարչապետ հայտարարում է, որ դա հնարավոր չէ, այսպիսի ծրագիր չկա եւ այլ։ Ադրբեջանի նախագահը, բարձրաստիճան պաշտոնյաները անընդհատ խոսում են դրա մասին։ Ֆինանսավորվում է նախագահականից մի հասարակական կազմակերպություն, որը մշտապես դրա մասին խոսում է։ Սա պետական քաղաքականություն է։ Եվ եթե այսպես շարունակվի, ապա ես չեմ կասկածում, որ վերջով գործը հասնելու է նաև դրան։ Ուղղակի չեմ կասկածում։ Եվ հիմա ինչ է ասում Փաշինյանը, ասում է դուք որ խոսում եք Արցախի վերադարձի մասին, արցախցիների վերադարձի իրավունքի մասին, իրենք էլ խոսում են 300,000 ադրբեջանցիների։ Իմիջիալից առաջինը այն ժամանակ վիճակագրությամբ 160,000 մոտ ադրբեջանցի կար Հայաստանում, ոչ թե 300,000։ Երկրորդը դրանց ճնշող մեծամասնությունը փոխանակման ծրագրերով են գնացել Ադրբեջան եւ այսօր բազմաթիվ գյուղեր կան, որոնք այն ժամանակ փոխանակման ծրագրով են։ Չկա, դու չես կարող նույն հարթության վրա դնել, երբ որ կողմերի համաձայնությամբ տեղաշարժ է եղել, մեկից դուրս են եկել եւ գյուղերի փոխանակում է եղել, դու չես կարող այդ ծրագիրը այդ խնդրից խոսալ ադրբեջանական տերմինաբանությամբ, չես կարող խոսալ։ Սա ոնց որ քո երկրի շահերի հակառակ քայլերի դիմես։ Դա խայտարակություն է։ Ուրեմն այստեղ վտանգը կա, եթե Նիկոլ Փաշինյանը մնա իշխանության, համոզված եմ, որ վերջով հասնելու ենք դրան։ Սկսելով են ադրբեջանցիների վերադարձի ծրագիր իրականացնել Հայաստանում, չեմ կասկածում։